گوار جان یه سری کزی پالیم پانسو دستیم لب کرده است داری کزی ما کاتین کاتین کتی سیب کتی کوش ها همون این وری ساسو نشوار بوخ تگاه شارژر هاچلی اورین کپوخن իրադարձությունների ամբողջ ընթացքը ինքներդ ընթարաչեք նրանց եւ ավելի հանդուրժող եղեք ձեր հարաբերություններում նրանց հետ միանգամայն հնարավոր է որ այս փուլում դուք սիրեք մի մարդու որին առանձնապես չեք համակրում եւ դա բնական է գազդի ձեր վարկածությունը Ես Անահիտ Արամիտ Օնոյանս ծնվել եմ Լեննականում, Բանվորի ընտանիքում։ Մամաս ունեցել է 5 երեխա։ Ինձ էլ է սիրել, դրա համար ես երես եմ առել։ Papas աշխատել է դիրեկտոր, մամասը բանվորի։ Ապրիլին շատ հաշտ, համերաշտ, սիրով, մենք շատ սիրով երեխեք ենք երել։ Ես շատ եմ սիրել իմ պապային, մամային էլ էի սիրում, բայց պապայի հետ ուրիշ սիրում։ Իմ պապաս ու մամաս ծնողներս երկուսն էլ քույր էին։ Չեն տեսել։ Ես քույրի ընտանիքի երեխա եմ։ Մերաբա, մի կադար։ Kız mı erkek mi? Yes. Kız çocuğu. Bakın şöyle bir şey var. Yesil. Tasıyorsun savar dilim. Amusta dilim geri bana. Neden çörsa geri kal. Ama da geri sun tarih yarat aprilim. Lam artık. Önce var. Şat lav amusun edeğe. Şat. Biz mi yaptın? Ne yaptın? 10 lira ya. Yabancı değil ya. Sen gömsüyüm yabancı yok. Sen de bizdensin ablacığım. Կոջաս պահացավ 50 տարեկան էր ինքը։ Իսկ ես այն ժամանակ 40 տարեկան էի։ Ու դից մահացել է ինքը։ Մահացել է, արդեն իր երեխեքի հոգսին վրա էր։ Ոխ մամային տեսա լացար։ Ոխ։ Նայ մի։ Երրորդ մասի շանպրկաշ գործանում, ընդեղ ժաննայիս ամուսնացրի, որ հիմա մահացել է տաղջիկը, նունեին արսին ամուսնացրել էի, արդումիս ամուսնացրեցի, հետո տավիտիս ամուսնացրեցի. Աղծիկ տալավ իմ բալեն, պստիկ շունիկ տալավ, առողջություն իմ կաղծրս. Միշտ է դժվար եղել Երևանում գործ գտնելը։ Կաշի գործան ամբողջ քանդվեց, ծախեցին։ Ես էլ արդեն մեծ էի, մի վաղ 40-50 տարեկան էի։ Հետո երկրաշարժը որ եղավ, իրա վրեն շատ էր ազդել։ 30 հոգի կորուստ եմ ունեցել։
Bir de şat dış var ötün nereye kabin tamar. Şat şat. Lari. Tadı gidim anı. Pestik. Çöldük onun gidi. Karine Galesyan, Hayastani Gürsaratak Gürüm. Փոքրի գենք շատ լավ էր մեր կյանքը։ Իմ կյանքիս դեն դժբախտ ես գալ եմ ձի։ Մերա բաբի։ Բարև, ոնց ես։ Լավ եմ։ Ուլան եք հատա։ 20 միլիոն։ Ամուսնուցս բաժանվա եկա Գյումրիում։ 88-ը թվին Ղարաբաղում կռիվը սկսվեց։ 1988 թվի Գյումրիում երկրաշարժ եղավ։ 5 yaşında çocuğu yok. 5 yaşa var bunlar var. Bu olur. Մեզ վրա շատ ծանր եղավ այդ մեր երկրաշարժը, մեր Հայաստանի։ Քանի որ մենք Հայաստանում շատ լավ էինք ապրում ամեն ինչ երկրաշարժից հետո մենք մեր հայատը ոնց որ կիսատ մնաց։ Ապրել չունենք, ֆաբրիկաներ չունենք, աշխատանքային տեղեր չունենք։ Ոչ մի բան չկա հիմա մեր Գյումրիում։ Օրս չեմ գիտեցել ոնց եմ անցրել, որ որպես մայր ես իմ երեխեքիս իրենց նպատակին հասնեմ։ Աշխատել եմ բազարում առեվ դրական, գնացել եմ սադախլի շոր եմ բերեց ախել եմ։ Իմ գումարը ստեղծեցի տնակ առա, դոմիկ։ Այդ տնակի մեջ իմ երեք երեխաներից հետ ապրեցի շատ դժվարությամբ։ Գնացի Ռուսաստան, 6 ամիս մնաց Ռուսաստան, որ աշխատի, չկարողացա այնտեղ մնալ։ Փող չէի աշխատում, քիչ էր ֆինանսը, որ գայի Հայաստան ինձ տուն առնեի։ Ես որոշեցի գամ Թուրքիա։ Ալո։ Բարև։ Հեմինե։ Մեկի ճաբրակ մաբրակ առել եմ, ինչ են ուզում Հայաստանում, որ առնեմ։ Ռոշեցե, շորշ, բրուսկա, շալաշ, խամարը։ Խաչիկին կպատրաստեք, որ գամ հետս բերեմ։ Եղավ։ Selim Kızılan, 1960 doğum. İstanbul'a geldim çalışmak için. 96'da başladık otobüs sürüyor. Odur budur. İşte İstanbul, Erivan, Ermenistan çalışmaktayız. 1990 senesinde kapı açıldı. 91'den beri başladı gelmeye. Ermeniler geliyor, Rus da geliyor, Gürcü de geliyor, Azeris de geliyor. İstanbul taşı toprağı altın diye geliyor. Hani Türkiye'ydim, çalışmıyorum. Memleketimden bir ev almak için, çoluk çocuğuma bir yuva kurabilmek için. Hani o maksattan geliyor. Ortanız var, bir şeyler var. Yani, işi konuna. Հարևանուից եկել էր Ստամբուլ, բայց չէր աշխատել, եկել էր ապրանք էր առել, մալեր առել, գնացել էր։ Հարևանուից ասես, թե Անահիտ, որ դու գնաս Ստամբուլ, այնտեղ կարաս աշխատես, այնտեղ քեզ գործ կտան։ Կարծեմ
2000 թիվներ, 90 թիվներ չեմ կարում, 99 թիվներ չեմ կարում հիշեմ։ Եկանք ավտոբուսի տոմս առանք, եկա Ստամբուլ, որտեղ փող չունեի։ Ամենակարճ ճանապարհը ստեղ էր, ու ամենաքիչ փողը ստեղ էր, տրանսպորտի փողը։ Ой, мераба, мераба. Nasılsın canım benim? Nasılsın? İyi, teşekkürler, teşekkürler. Çamaşırları asıyorsun ama yağmur yağabilir. Ha. Sen ne yapıyorsun? Çalışıyorum canım benim. Tabii tek haber geldi. Kızları, torunları, hepsini normal. Ergoza çoruz tevin. Եկա Թուրքիա, ինձ համար շատ դժվար էր, ես որ իր գունը պարգում էի քնելու, իմ ուղեղս Հայաստանում իմ երեխեքիս հետ էր, էլի ես եմ մայր, որպես տանջվել եմ իմ երեխեքիս, ես եմ պահել, դրա համար էլ հիմա այստեղ ենք։ Այստեղ աշխատանք կա, այստեղ ֆինանս կա, տանը համար մի լավ բան անես։ Մեր Հայաստանի, մեր Գյումրիում հարմար աշխատանքներ չունենք, որ ասենք, մենք աշխատենք, այն գումարը առնենք, որ ինչ-որ այստեղ կառնենք։ Այստեղ ապրելը մեկից շատ հեշտ է։ Եկա Ստամբուլ, հետո շատ դժվարություններ եղավ ինձ համար, շատ-շատ, մտածում էի, տեսնես Աստված, ում կհանդիպեմ, ով ինձ կօգնի։ Մեր հայությունը, որոնք որ Հայաստանից եկած են, արդեն մեկը մեկին ասելով, աշխատելով, օգնան, օգնեցինք մեկ-մեկյուս։ Ես աշխատել եմ ֆաբրիկա, ես աշխատել եմ լոկանդա, գիշերներն էլ պայտեզն եմ մաքրել, թեմիզլուկություն եմ էրել։ Հետո կուկուրուզը խաշել եմ, տալ եմ ծովի եզրին ծախել եմ։ Հետո տուն աշխատա, ինչ ասես արել եմ, ես չեմ ամանչի, ոտև երեխեքիս գոյությունը ոտի պաշպանեի։ Որ աշխատում ենք այստեղ, $1,000 չենք առնում, առնում ենք մոտ $400։ Ուստեսյան, ճամուկ ալարում, 45 տանե չուրպ բրա, 26 տանե դերվետ 3 տովում, 7 տանե դե չեղ առնում։ Պատրոնները ստեղաց շատ հանգիստ կվերաբերվին, որ աշխատում ես, իրանք քո քրդինքը գնահատում են, քո փողը տալիս են, մեր գոյությունը կպաշտպանենք, սոված չենք մնա, ուրիշից հատ չենք ուզել, մեր երեխեքի սոված չենք տեսնի, կարևորն է, կաշխատենք, կապրենք։
Zinkesel vitamin. Ես այստեղ բանը որ կլինի ճաշարանում աման գնվածնեմ։ Հետո արդեն որ կես գամ այստեղ գործ չկա ինձ համար հուլաշի գույցն ամանը չեմ անվալու տեղը կամ մի հատ տուն գմաքրենք կգնանք մաքրություն կանենք այստեղից ավրանք էի տանում այնտեղ ծախում երեխաներից եկը տեսնեմ հետ կվերադառնամ Թուրքիա İnsana geliyor iki çeşit. Bir burada çalışmak için, bir de bavul ticareti için. Çalışmak için gelirin sayısı eskiden %50 ise şimdi %20'ye düşmüş. Önceden çok vardı. Şu anda bavul ticareti olarak geleni var. Oradan ne satılıyor? Gömlek, atlet, tişört, pantolon, çorap, o gibi şeyler götürüyorlar. Orada satmaya uğraşıyor çoluk çocuğun riski için. Տարիկս այն չի ներում, որ ես գնամ ուրիշ տեղ, տուն աշխատեմ կամ ֆաբրիկա աշխատեմ, տարիկս արդեն մեծացել եմ, չեմ կարա։ Ոյ, բարև ես, հիցավը տան։ Ո՞նց ես։ Լավ եմ, լավ։ Շնորհակալ եմ, համեցի։ Մերսի։ Ոյ, ես ինչ լավ լավ բաներ ես ֆրենզի։ Դրա համար էլ որոշեցի, որ նստեմ դուրսը, առևտուր անեմ, երեխեքից գոյությունը պաշտպանեմ, թորնինգներից դու գոյությունը պաշտպանեմ։ Ով որ գալիս է Թուրքիա ապրանք առնելու, որ ապրանք եմ ծախում, բերում են Հայաստանից։ Հա, այն բանից է բերելի, պերտեվարոժնիկ է, ինչ է, հա, դեռ չես ուզում պտտվել։ Ինն են գալածողները, կատ եմ բերում, խտացրած կատ եմ բերում, գրեշկա եմ բերում, սոդա եմ բերում, կոնֆետ եմ բերում, այդպիսի բաներ եմ ծախում։ Հա, ցավ տա։ Հա, Ալյոնիշկա, իսկ լավն է, Ալյոնիշկին։ Շատ լավ ես, Ազիզ։ Ես շատ ապրանք չեմ առնում, ամեկից քիչ-քիչ եմ առնում, ծախվում նորից եմ առնում։ Հիմա փողը երբ ես բերում։ Ազիզ, մի շաբաթից հետո կդամ, էլի ցավը տանեմ, ձերը ծուկա։ Դե դու եկա շուտ տվեմ, որ։ Փանչկա Մարիջան, բայց ես լավ աշխատող չեմ քեզի համար։ Հա, լավ ես, ոչինչ չէ։ Այստեղ Թուրքիայում համ բազարից ենք առևտուրանում, համ խանութներից։ Այստեղից որ ապրանք ենք առնում, բանը ավտոբուսով պետք է գնամ։ Սամայլոտի տոմսը շատ թանկ է։ Մեր Լենականի տամուժին։ Ամեն մարդ իր ապրանքը ավտոբուսի միջից կհանե, այդպես է մեր տամուժնում թույլատրվել է, որ մենք 20-30 կիլո ապրանք տանենք Հայաստան։ Գյումրու պակտի շիմդի, կոնտրոլ էտի շիմդի մալը չանտած կապանի էր։ Իրան զուր համա կապանի էր։
Հետո արդեն pedagogan գործերի հարց կլինի մեջը։ Մենք կմենակ մեր հասանելի կառավարանքը, մեր շատ ապրանքներ չեն տան։ Հայաստանի ու Թուրքիայի մեջը խառը հարցեր կա, ճանապարհները փակե, դրա համար մենք շատ երկար ենք գնում։ Հայաստանի ճանապարհը որ բացեն, մենք 34 ժամվա տեղը կհասնենք 20 ժամ։ Քանի որ մեր սամանը հիմա փագե, մենք Վրաստանով 4 տամուժնիկ կդրանք, որ հասնենք Հայաստան։ Ես Հայաստան որ կգնամ, ամիսը կամ երկու անգամ կգնամ, կամ մի անգամ կգնամ։ Իմ ես գնալը շատ կարևոր է ինձ համար։ Գնալու եմ աղջիկաս ամուսնացնեմ, այնտեղից հետ եմ վերադառնալու, Խաչիկին հետս հետ եմ բերելու ինձ մոտ Թուրքիայում։ Տարի դասային բացում նստած փողոցում առևտուր եմ անում։ Մի անգամ ինչ չեն եկի ասել, ինչու ես նստել այդ հոտեղ։ Բոլորովին, բոլորի մոտը սիրվել եմ ու սիրում եմ։ Ձեր վրա դանայի տիկեր մի ու դանայի։ Դանայի։ Շաշլիկի հետ 35 միլիոն var։ Դե 35 միլիոն։ Հազի։ Հազի։ Ինձ մոտ գալիս են առևտրի մի հայրը, մեր հայրը, հա, ռուս ազգերի մոլդովացի բաներն են, վրացիներն են գալիս։ Խաչքորը ո՞ր։ 2 միլիոն։ Ինչի արժի։ Անտի, աղջիկս էս։ Ինչո՞ւ։ Հայրը որ գալիս են ինձանից, ապրանք են առնում, սեմուշկա են առնում, ուքսուզ են առնում, գիսել են առնում, լավաշ հաց, հայկական լավաշ հացը շատ են սիրում, առնում են, որտեղ Հայաստանի կարիք ունի։ Սիրում են մեր Հայաստանը ամեն ինչը։ Երբ որ Գյումրի եմ գնում, իմ հայկական հողի մեջն եմ, շատ ինձ լավ եմ զգում, բայց որ արդեն այնտեղ ֆինանս չկա, տուն չկա, ապրելու նորմալ պայմաններ չկա։ Մենք մեր Հայաստանում մի կոշիկը կառնենք 10,000 դրամ, Թուրքիայում կառնենք 1,000 դրամ, քանի որ այստեղ ապրանքը շատ մատչելի գներ ունի։ Այստեղից կառնեմ շորեր, շալվարներ, բլուզկեք, հետո կառնեմ լվացքի պարագաներ։ Ասիկ եկա վերցրեմ, քանիս է։ 1500 դրամ է դի։ Հա, եղա ես քեզի 6500 դրամ։ Ծախում եմ Գյումրիում ապրանքը հարևաններիս, բարեկամներիս, մենք կտանենք, կդանք իրենց վերասյամի ամիս, երբ որ թոշակ կառնեն, երբ որ երեխի փարա կառնեն, երբ որ մի տեղ կաշխատեն փոքր, փող կստանան, այն ժամանակ այդ փողերը կդան։ Ահա
Հայաստանից արև տուրեր են գալիս շատ հայերը։ Ես Թուրքիայում եմ ապրում, այստեղից գնալուց մեկիչ ապրանք կառնեմ, կտանեմ Հայաստանում, կծախեմ։ Որ կգնամ, կգամ, մոտ $300 փող կաշխատեմ։ Կային ջան, Աստված քեզ հետ, բարով եկաք, գնացինք կգար, փողերնիք էլ տանք, կանանք ուշադրը։ Ապրանքից է կախված, մարդուց է կախված։ Օր եղել է 20 միլիոն եմ արել, օր եղել է 10 միլիոն եմ արել, օր եղել է հեչ մի կապեկ մի չեմ աշխատել։ Ազիզ, այսօր արել Երևանի 81 միլիոն, երբ կգա, 4-5-ին, եղավ, եղավ Կարենի ջան։ Հիմա ինձ հարմար է հոնդեղ նստել ծախելը, ես գոյեմ, ինձ մար հեչ ամոթ չի, իմ երեխեքի համար եմ անում, որ ես իմ գոյությունս պաշտպանեմ։ Ուստա ջան, պիտակա, չոք մերսի ուստա ջան։ Ես էստեղ կոպեկ-կոպեկ հավակելով, 4 տարի առակ աղջիկես, անցավ տարիներ միշնեք աղջիկես ամուսնացավ, ասենք իրավիճակը լավ չէ, ես իրես էստեղիս նայում, ամուսը փողով մողով օգնում էի, ոչ մեկը չկան, ես ունեմ 2 հատ թոր, մեկը խաչիկն է, միատեղ շատ սիրուն աղջիկ ունեմ միատ հորնիկ, շատ եմ կարոտում իրան։ Ես գումարի պատճառով չէի կարող իմ բանը, իմ փոքրիկ աղջիկաս ամուսնացնել, որ ինքն է գնար իր ընտանիքը կազմեր, կոպեկ-կոպեկ հավակելով իմ փոքրիկ աղջիկաս ես վերջապես ամուսնացրեցի։ Ես պետք է իմ երեխաների համար ապրեմ, իմ երեխաների համար տանջվեմ, քանի որ սաղ եմ, և որ արդեն կմեռնեմ, այն վաղ իմ մայրական պարտականությունը, այն վաղ իրենք կկատարեն։ Շատ կկարոտեմ, դեմ մայր եմ, պայել եմ, գիշեր ծերեք չեմ կնել, արդուն եմ մնացել, տանջվել եմ, աշխատել եմ, որ հասնեմ իր ես նպատակին, բայց հիմա արդեն իմ երեխազ ինձանից շատ հեռու է գնալու, վաղը մյուսով չգիտեմ ինչ է լինելու։ Մայր, մա�
Հայաստանում մենակ տղաս է, մնացածը բոլորը Ռուսաստանում են։ Իրանք աշխատում են, ես էլ ստեղից եմ օգնում, ապրում ենք։ Երբ որ կարգով եմ ուղարկում, ամիս մի անգամ եմ ղրկում, գումար եմ ուղարկում, կամ շոր եմ ուղարկում, թորնիկներից եմ ուղարկում, 11-ը թորնիկ ունեմ, բոլոր երեխաներից միասին։ Ինչքան? Անահիտից Դավիթին, $500. Ես ուղարկեմ իրա մաման, իրան կես ծնի, իրա մաման հակ ծնի, իրանց օրվա հացը, երեխի կաթը։ Դավիթ ջան, ո՞նց ես Դավիթ ջան, ազիս քեզի փող եմ ղրգի, կստանաս, $500. Ես իմ խղճով, ինչքան որ ինք կարողանում եմ, ինքան ուղարկում եմ, մի հատ մամա ջան, ինձի ետես։ Երեխեն լավ է։ Հա, ոչինչ, կայանը ոնց է, եղավ ցավը տանեմ, հետո ուրիշ, ես էլ աշխատում եմ, հիվանդ եմ, ոտերս ցավում եմ, ես իմ։ Հաջի, քեզի հաջող պիչեն է։ Էլի ես եմ, մայր որպես տանջվել եմ իմ երեխեքիս, ես հիմա իմ կյանքսներ եմ դրել իմ խաչիկիս համար, խաչիկին չի կար ասենք, են կամ փող վաստակ է, որ ամուսինը գնաց ու չեք վերադարձավ։ Քանի որ մենք ենք վերցրել խաչիկին պահելու, մենակ խաչիկի հարցն է, 2004 թվին արդեն Սերճուկի հետ ամուսնացած, հիմա ունեմ քաղաքացիության թուղթս, որ ես հնարավորություն ունեմ առանց վիզայի, առանց բանի ապրեմ Թուրքիայում։ Թուրքիայի մտնելու համար մի ամիս վիզա կուտան։ Ես շատ դժվարանալու եմ ավտոբուսով ամեն ամիս մի անգամ խաչիկին ուղարկել, տանեմ Հայաստան, նորից հետ վերադառնամ։ Ինձ համար շատ զոր է։ Ես ստեղ մնում եմ 15 տարի, ոչ մի անգամ ես ներս ու դուրս չեմ արել։ Ներս տարական հարցեր եք տալիս, ցավը տանեմ, չի կարելի, ես էլ եմ մեղք, խոր լակոտ չեմ, երի 70 տարիկան կնիկեմ, ինձ հարց եք տալիս, թե դուրս ու ներս չես անում, որեղներ կասեի, դուրս ու ներս եմ անում, ես բան ունեմ, վիզա ունեմ, ես ունեմ, են ունեմ։ Հայաստանից 25,000 մարդ կա, որ աշխատում են Թուրքիայում։ Առանց դոկումենտի, առանց բանի, մենակ Հայաստանի կարոտությունն է իրանց, որ խեղդում է։ Իրենք դոկումենտը չունեն, որ Հայաստան գնան, երբ որ ուզենան իրենք Հայաստան գնան, պետք է Հայաստանից իրանք վերադարձի թուղթ ուզեն, որ իրենք գնան Հայաստան։
խաչիկը Հայաստանում մայր ունի, կարոդություն ունի, խաչիկ իրա մոշկուրները Հայաստանում են։ Կաճակ մնա, խաչիկը բոլորից պետք է հեռու մնա։ Ընտանիքով ապրում են, ես մենակ եմ ապրում, ոնց հանգություն չեմ ունենա, որ իմ ընտանիքս էլ իմ կողքսերն է, շատ լավ եմ զգում, իմ տունս աղջիկներ կա մնացող, ինձ իմ հարազատի նման եմ։ Ալո։ Ալո, ջանիկ։ Պրիվետ, մայր։ Պրիվետ, ազիզ։ Խմում ենք, Դավոջան, ուտում խմում քեֆ ենք։ Ահ, Դավոջան, խմում ենք, Խմենք, ես որին ժամանակիկա 60 դոլար էի տալիս տան վարձ, հիմա թանգացել է, աղջիկների հետ եմ ապրում, հետո մեր հայ կնանիկ մեկս մեկիս օգնում էինք, իրանք շատ լավ աղջիկներ են, աշխատում են, գալիս են, մի ամիս մնում են, նորից հետո գնում են Հայաստան, դրա համար վիզա եմ պահում, ես գոյ եմ Իրանի, գով որ չերնե չես կարա ապրես։ Մարութա բարձերը սարերը վերեն բարվով մոմեր, երնեք մոմեր վարի, երնեք ջրի գնայի, պրազս կատարվեր, հանինա, նինա, նինա, հանինա, նինա, նինա, հանինա ես ու դու։ Չէ, թոնի մատաղ դին, նգորը հավինք կելուս էր դին։ Հավը։ Մարեք բոլոր ոստեղի նաև բոլոր երախաները նգարները կա։ Իստանբուլը շատ եմ սիրում։ Մարդը որդել լավ ապրում է, որդեղ հաց է ունենում ուտելու, ենտեղ է շատ է սիրում։ Ես ուզում եմ, որ խաչիկիս կյանքը շատ լավ դասավորեմ։ Ես խաչիկին բերել եմ իմ մոտես Թուրքիայում, պետք է գնա ինքը դպրոց ուսում առնե, որ ինքը սովորի մարդ դառնա։ Ո՞նց ես։ Հե՞։ Բարև երեխեք ջան։ Ո՞նց եք։ Լավ է այստեղ։ Նայ այստեղ ի՞նչ լավ է, նայ երեխեքը ո՞նց են սիրում նստես օրվե։ Նայ մեր քուրիկը, դու իրան ճանչես կլնա է։ Ես խաչիկին պետք է այստեղ տամ հայկական մեր եկեղեցի դպրոցը, խաչիկը դպրոցից հետ չգնի, քանի որ ես ամեն ամիս պետք է վիզա գնամ գամ, խաչիկը 5 օր դպրոցից հետ է մնալու։ Ինչի՞ դու ուզիզի, ու դու չես ուզի դպրոցը սովորի։ Նման հերք երեխիս նացի հետ։ Չսպեսի երտոր։ Շատ երեխաներ, հայ երեխաներ են սովորում, սա խաչիկի նման են, վիզա չունեն կեսը, կեսը վիզա են գնում Հայաստան գալիս, շատ դժվարություններ են քաշում։ Ինչ էր անունը։ Խաչիկ։ Հա, խաչալու։ Լավ անուն ունես, բա։ Հա։ Տեսար մնա ամենը։ Տեսար ինչ գուգուշ է։ Հա, մանդա դենենք։ Որոշել ենք, որ իրիկ պապիկ է, ես վերցնենք երեխային մեր
անուն ազգանունով, որ իրեն կարանանք այստեղ մի հատ դոկումենտ հանեն, որ վիզայի պրոբլեմ չլինի։ Ինձ համար շատ զոր է։ Ինքը պարող չունի։ Պատրաստ։ Հա։ Տատի, հիմի կեշտանք։ Հա, իրայիշը։ Հիմի տունքը կնաս, հետո կգաս։ Հա։ Հիմի տուն կեշտանք, հա։ Հետո որ արդեն դպրոց կգաս։ Երբ որ ես եկա Թուրքիա, ես գալիս էի ու մտածում էի, արդյոք ընդի կսիրեն ժողովուրդ, ընդի շատ սիրեցին, ու ես շատ գոյեմ իրանից։ Ու ես տեղ ապրեցի, երեխեքիս օգնեցի, հարազատներիս օգնեցի, որ իմ ինչքան կարողացել եմ։ Մեծացել եմ, չի նշանակում, որ պետք է մեռնեմ, պետք է ապրեմ, նոր մեռնեմ։ Ինքան սաղմանա, մինչև իմ նպատակին իմ երեխեքին հասցնեմ, որ կարողանամ մի հատ տուն առնեմ։ Շատ դժվար է, եթե տուն չես ունենում, շատ դժվար է։ Ենքան ապրեմ, մի տարի, երկու տարի ենքան ապրեմ, մինչև իմ երեխեքի գոյությունը մի քիչ լավացնեմ, այն ժամանակ ստեղ կմեռնեմ, ստեղ թող տաղեն, կամ երեխեքս կան տանին Հայաստան, ես գնալու ճանապարհ չունեմ, ոչ մի տեղ։ Ես ամ։ Հա։ Հա։ Դու Ստամբուլ գաս ես։ Չեմ բերելու։ Դու մնալու ես Հայաստան։ Կզգամ բրծած է արդեն իմ կյանքս։ Եվ աստուն կխնդրեմ, որ ինձ առողջություն տա մեկիչ, որ ես կարանամ խաչիկին մեծ ծնել։ Ես բարձ ընդեղ տամ, ես անստեղ տալիս եմ, աշխատում եմ, ոտ գոյությունս պաշպանում եմ, ընդեղ գնամ, գործ չկա, տուն հին աղպրում եմ էլի։